Ես երկու հարց եմ ուզում տալ, մեկը մտավախությունը այն մասին, որ արդյոք մենք առաջիկայում կունենանք համայնքներ, որտեղ իսկապես հայփոստի ծառայությունը ընդհանրապես կփակվի, որովհետև հայտնի է, որ համայնքներ ունենք, որ միակ աշխատող հիմնարկը դա հայփոստն է եւ արտաքին աշխարհի հետ կապը։ Եվ երկրորդ հարցը, ուզում եմ առիթից օգտվելով հետաքրքրվել Golden Palace հյուրանոցի ճակատագրի մասով, արդյոք պետությունը պատրաստվում է իր կառավարման արդեն ներքո գտնվող այդ հյուրանոցը օգտագործել ըստ նշանակության, թե դառնալու է այն պետական կառավարման ենթակայության տակ գտնվող մյուս շենքի շինությունների նման, որոնք որ կամաց-կամաց քանդվում են, որովհետև ահազանգեր կան, որ արդեն 1-2 պատուհան կոտրվել են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջի հարցի մասով ամբողջ նպատակն այն է, որ որևէ գյուղական համայնքում հայփոստի բաժանմունք չփակվի եւ կառավարության դիրքորոշումը դա է եւ ամեն ինչ պետք է արվի, որ այդպիսի բան տեղի չունենա։ Golden Palace-ի մասով պետք է ասեմ, որ առայժմ թե որոշումը կայացվել է դեռևս հանձնման ընդունման աշխատանքները չեն ավարտվել եւ ընդունելուց հետո լավագույն առաջարկով այն պետք է տրվի կամ հավատարմագրային կառավարման, որպեսզի համապատասխան օպերատորը աշխատացնի որպես հյուրանոց, եւ կամ հանվելու է սակարկությունների ձևով սակարկություններով մրցույթի կամ աճուրդի։ Այսինքն մենք չենք պահելու հենց այնպես եւ շատ կարճ ժամկետում մտադրություն ունենք հանձնել կամ վաճառել, հանձնել հավատարմանքային կառավարման եւ կամ վաճառել։ Արձագան։ Շնորհակալություն։ Մի կարճ ճշգրտում, որ ասում եք կարճ ժամկետում, այդ կարճ ժամկետը ինչ է ենթադրում։ Շնորհակալություն։ Հուսով եմ ոչ միայն նոր տարի։